Կորոնավիրուսային ին վարակի ցուցանիշի մեծացմանը զուգընթաց հանրապետությունում ակտիվանում է նաև սեզոնային գրիպը։ Սակայն այս տարի գրիպով վարակված անձանց թիվը զգալի փոքր է նախորդ տարիների թվերից։ Աճ չկա։ Նվազում կա, երևի ավելի շատ նվազում լինի, բայց աճ չկա։ Սեզոնային գրիպի դեմ պատվաստումներն առողջության պահպանման առաջին օղակներում իրականացվում է հոկտեմբերի վերջերից։ Առաջնահերթությունը տալով խոցելի խմբերին՝ հղի կանայք, երեխաներ, ծերեր, ուղեկցող հիվանդություն ունեցող անձինք, ինչպես նաև զորակոչիկներ։ Բնակչությունը պատրաստակամ է պատվաստում անցնելուն, նշում է բժշկուհի Անահիտ Սանթրոսյանը։ Գալիս է պահ, որ վակցինացիան վերջանում է, բայց պահանջարկը էլի կա։ Թեստերը, ինչպես գիտեք, հիմի շռայլ մենք չենք կարող օգտագործել, երբեմն մի քանի ժամանակ առաջ, օրինակ մի ամիս ամիս ու կես առաջ մարդկանցից թեստավորում էր կատարվում, պատահական կորոնավիրուսը հայտնաբերվում էր, բայց մարդը կլինիկա չուներ։ Այնպես որ այդպիսի սովորական գրիպին մենք չենք կարող նայել, որ ինքը որպես սովորական գրիպ է, որտեվ հենց ինքը կարող է լինել կորոնավիրուսային ինֆեկցիա։ Ավելի շատ մեր խնդիրը հիմա այս պահին քրոնիկ հիվանդներին ուշադրություն դարձնելն է, որովհետև իրանց մոտ է որ պարտություններ է լինում։ Պատվաստվող անձանց մուտքը պոլիկլինիկաներ հիմնականում իրականացվում է այլ մուտքերից, բացառելով պացիենտների շփումը կորոնավիրուսային հիվանդություն ունեցող կամ կասկածվող անձանց հետ։ Մտնում է ներս, ստեղ կատարվում է ջերմաչափում և երեխան մտնում է պատվաստման սենյակ, առանձին պատվաստման սենյակ, կատարվում է զննում, չափ, կշիռ, բժիշկը ընդեղից, գալիս մոտենում է երեխային, կատարվում է բժշկական զննում, եթե բժիշկը հարմար կտա, որ երեխան պատվաստում պիտի ստանա, այս կաբինետից անցնում են պատվաստման սենյակ, տեսեք ինչ կան մոտիկ է։ Հիմնականում պոլիկլինիկա հետ բացարձակապես չի շփվում։ Ամեն դեպքում պատվաստումների կարծիքով պետք է յուրաքանչյուր երեխայի հետագա բարդ պրոբլեմներից խնդիրները ավելի ճիշտ, ավելի արագ դուրս գալու համար։ Սեզոնային գրիպի և COVID-19-ի ախտանշանները երբեմն կարող են նման լինել։ Մասնագետները շեշտում են, կորոնավիրուսային վարակը մանկահասակ երեխաներին հիմնականում շրջանցում է, ավելի տարիքով անձանց պարագայում հաշվի առնվում շփման առկայությունն արդեն վարակված անձանց հետ, դրանով որոշվում է թեստավորման անհրաժեշտությունը։ Ճիշտ տարբերակելը շատ դժվար է այդ հարցերը։ Ջերմության բարձրացում, կոտրտվածություն, ցավեր, մկանային ցավեր, այստեղ համոհոտի բանը կորուստը լինում է նաև գրիպի ժամանակ, սեզոնային գրիպի այնպես չի, որ չի լինում։ Ելնելով առողջապահական համակարգի խիստ ծանրաբեռնվածությունից, բուժաշխատողները կոչ են անում ինչպես սեզոնային գրիպի, այնպես էլ COVID-19-ի դեմ պայքարել առաջին հերթին պահպանելով հակահամաճարակային կանոնները։ Կրեն դիմակներ, պահպանեն հեռավորություն, պրիմիտիվ բաներ են, չեն անում, անում են այն ժամանակ, երբ արդեն բանը բանից անցած է։ Կորոնավիրուսի, ինչպես նաև գրիպի ախտանշաններ ունենալու դեպքում անհրաժեշտ է հնարավորինս շուտ դիմել բժշկի, կանխելով հիվանդության տարածումը և հանրապետությունում առողջապահական համակարգի ծանրաբեռնվածությունը։ Տիգրանուի Գուրղինյան, Խանովանիսյան, այսօր։